Իրավունք թեր Թերենց Սարավյանի հարցը։ ԱԳ-ի նախարարը վերջերս հայտարարեց, որ հայ-ռուսական հարաբերություններում կան խնդիրներ։ Խնդրում եմ թվարկեք այդ խնդիրները։ Արդյոք առկա խնդիրներն էին պատճառը, որ մայիսի 9-ին մեծ հայրենական պատերազմի հաղթանակի 75-ամյակի առթիվ ձեր և Ռուսաստանի նախագահի միջև հեռախոսազրույց չի կայացել։ Ну, ես կարող եմ ասել, խնդիրներ ասելով կարծում եմ արդեն պարզ է ինչի մասին է խոսվում, արդեն ասված դրան չանդրադառնամ, դրանք աշխատանքային խնդիրներ են եւ մենք բնականաբար այդ խնդիրները աշխատանքային խնդիրներ միշտ էլ կան եւ միշտ էլ լինելու են եւ դա նորմալ է։ Ինչ վերաբերվում է մայիսի 9-ին, գիտեք, որ ես Արցախի հանրապետությունում եմ եղել մայիսի 9-ին եւ 10-ին եւ ընդ որում արդեն ավանդաբար 3 տարի անընդմեջ մայիսի 9-ը դիմավորում եմ Ստեփանակերտում, Շուշիում, եւ ինչ վերաբերվում է Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, մենք ըստ անհրաժեշտության միշտ էլ հեռախոսային կապի մեջ ենք այդ թվում, այսքանը։